շինարարություն, ցանկացած շինարարություն իրականացվի նախագծով, թույլտվությամբ եւ այլն։ Միջայլոց հիմա պարզվում է, որ Երևանում բաներ կան, առանձնատներ կան, դղյակներ կան, որոնք սկզբից մինչև վերջ կառուցվել են ապօրինի։ Եվ ապօրինի շինություններ են, օրինակ մի շարք նախկին բարձրաստիճան պաշտոնյաների պատկանող հայտնի մարդկանց հայտնի առանձնատները ամբողջ ապօրինի շինարարություններն են։ Այս մի քիչ թեմա է, իմաստ նախորդ ասած այդ մի քիչ այլ կերպ կապվում, եւ բացի, բայց շատ ավելի հետաքրքիր բան կա։ Այդ նույն բարձրաստիճան պաշտոնյաները ինչ են արել, ջանք են գործադրել, որպեսզի ընդունեն օրենսդրություն ապօրինի շինարարությունների օրինականացման համար, որ ապօրինի կառուցեն, վերջացնեն, եւ այսօր օրինակ Երևանի քաղաքապետան այլ տարբերակ չունենա, քան այդ շինությունները օրինականացնել։ Պարոն Բադասյան, ստեղ մենք պետք է նայել այդ հարցը, մենք ինչ խնդիր ունենք լուծելու։ Օրինակ, մենք վերջին շրջան Երևանի քաղաքապետի հետ մի քանի անգամ խոսակցություն ենք ունեցել, ընդ որում հանրային տարածքների վրա կառուցված շատ հայտնի առանձնատներ դիմել են, հիմա մարդիկ եկել են, ասում են, մեր շինարարությունը ապօրինի է։ Ամենաբարձրաստիճան պաշտոնյաներ են եղել այդ մարդիկ, կառուցել են ամենահայտնի տեղերում, օրինակ մոնումենտում տներ, այն երևակայելի չափերի մեկին են, ասում են, մեր շենքը ապօրինի է, օրենքով պարտավոր է օրինականացնել։ Ու Երևանի քաղաքապետն ասում է, որ բոլոր իրավաբաններն ասում են, որ այո, պարտավոր են օրինականացնել։ Կա Հայաստանում մի իրավաբան, որ ասի, որ ոչ, կա այլ լուծում։ Պարոն Բադասյան, ես խնդրում եմ, ես հարցը Երևանի քաղաքապետի հետ քննարկեք։